Լիլիթ Մակունսը եղել է եւ կա Հայաստանում ամերիկյան ազդեցության գործակալ, խնդրում եմ շփոթել բուն գործակալի հետ, ամերիկյան ազդեցության գործակալ եւ իհարկե իր այս հնարավոր նշանակումը քաղաքական իմաստով խափեությունը, մասնագիտական իմաստով թյուրիմացությունը, իսկ պետական իմաստով խայտառակությունը, բացատրեմ ինչու ամեն։ Լիլիթ Մակունսի քաղաքական կարիերայի առաջին ու վերջին բացառիկ ձեռքբերումը նա է, որ նա հանդիսանում է Սրիկայի ուսապարկերի պահեստապետ ազգային ժողովում։ Նա իր քաղաքական ֆունկցիան բացառապես ուսապարկերի պահեստապետ լինելն է, եւ այդ իմաստով զավեշտալի է պահեստապետին, ուսապարկերի պահեստապետին նշանակել նման ռազմավարական կարևորության երկրում դեսպան։ Երկրորդը, որ ասում եմ, խափեություն է, որովհետև նույն այդ Դավադիշ Սրիկան առնվազն երկու անգամ նախկինում հայտարարում էր, որ քաղաքական նշանակումներ դեսպանների չեն լինելու, այդ նշանակումները սխալ են, նախկինները եւ այլն, հա, նախկինները շատ էին դա անում, ինքը դա չի անելու, մասնավորապես նման հայտարարությունն արել է 2018 թվականի մայիսի 8-ին, երբ առաջադրվում էր որպես վարչապետ, այդ թեման խոսել էր, հետո ասել էր նաև 2019 թվականի մայիսի 8-ին, երբ հրապարակում էր իր հեքիաթների 100 հեքիաթների ժողովածուն հերթական, այդտեղ 63-րդ է 67-րդ կետներ դրա մասին, այս իմաստով նույնպես, ինչ վերաբերում է մասնագիտականին, տեսեք, դիվանագիտական ծառայության մասին օրենքը պարզ բանաձևում է, որ դիվանագիտական ծառայությունը, այստեղ ուշադրություն, մասնագիտական գործունեությունը, հա, օրենքն է դա ասում։ Մակունցի մասնագիտական ունակությունները արտաքին աշխարհի հետ շփվելիս համանափակվել են ժամանակին Հայաստանի բուհերից մեկում իր արտաքին կապերի վարչության պետի պաշտոնով։ Այս գումարման ազգային ժողովում երևի քչերը գիտեն, որպես խորհրդանական դիվանագիտության պատասխանատու նա եղել է ընդամենը երկու բարեկամական խմբերի ղեկավար, ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիա, դե քանի որ ոչ ես, ոչ հանրությունը տեղյակ չի իր արդյունքների մասին, աշխատանքի որևէ արդյունքների մասին, կարող են փաստել, որ այստեղ նույնպես որևէ աստղնա երկնքից չի բռնել, եւ բայց ուզում եմ փորձենք լավ բան գտնենք այս ամենիչում։ Առաջի լավ բանը կարծում եմ նա է, որ Մակունցի նման նշանակումը փաստում է, որ Սրիկայի մերձավոր շրջապատը սկսել է որոնել փախուստի ճանապարհներ, այսինքն Մակունցը փորձում է փախնել այն պատասխանատվությունից, որը վերահաս է այս խունտայի նկատմամբ, հա, ուզում եմ իրեն հիասթափեցնել, ոչ մի Ատլանտյան օվկիանոս Լիլիթ Մակունցին չի փրկելու հայ ժողովրդի արդար պահանջից եւ պատասխանատվությունից։ Երկրորդ լավ բանը նա է, որ հաստորեն տեսեք, երբ որ արգորսնախարար փոխվեց եւ ես շատ սուր քննադատության ենթարկեցի նորանշանակ նախարարի համաձայնությունը աշխատելու այս Սրիկայի կառավարության ներսում, ոմանք չհասկացան, թե ինչու եմ ես միանգամից այդպիսի դիագնոզ դնում, տեսեք, արգորսնախարար, որին Սրիկան անգամ բանի տեղ չի դնում դեսպաններ նշանակելիս, մարդ, արգորսնախարարություն, որի կարծիքը անգամ իր երկրի ներսում հաշվի չեն առնում, ոնց է այդ արգորսնախարարությունը ներկայացնելու մեր երկիր դրսում։